Դարվա մեկնարկի առիթով շնորհավորում եմ առաջին հերթին նորընտրվածներին, որոնց հետ մեկ ամբողջ տարի մենք դեռ միասին, մի տարուց էլ ավելի, իրար հետ պրոցեսի մեջ ենք լինելու, թե ինչ է առհասարակ այս դպրոցը նշանակում և ինչ է տալու։ 12 տարիների ընթացքում, որ դպրոցը գործունեություն է ծավալում, մենք որոշակի արդյունքներ ենք գրանցել, բայց դրա մասին ես կխոսեմ հետո։ Իսկ հիմա խոսքը սիրով փոխանցում եմ պարոն Դավթյանին։ Ողջունում եմ բոլորին դեպի դպրոց հաճախելու արդյունք։ Կարծում եմ, որ կարևորագույն հարթակ է, որտեղ դուք հնարավորություն կունենաք բանավիճել առաջին հերթին, լսել շատ լավ դասախոսների, մտքեր փոխանակել նրանց հետ և ամենակարևորը դա անել ազատ անկաշկանդ ֆորմատով։ Եվ կարծում եմ, որ մնամեծ հաջողություններից մեկը դեպի հենց հանդիսանում է այն միջավայրը, որը դուք կարող եք քննարկել, ունենաք ակտիվ քաղաքացական դիրքորոշում և ինքներդ այդ գիտելիքներով զինված մասնակցեք Հայաստանի Հանրապետության ընթացքի կերտմանը։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ այս կրթությունը օգտակար կլինի բոլորին արհեստական փոխադարձ, գաղափարների փոխանակման և ակտիվ քաղաքացական դիրքորոշման ձևավորման տեսակետից։ Սա այլ հարթակ է, որտեղ հնարավորություն կա բանավիճելու տարբեր տեսակետներ հայտնելու։ Սա նաև մի հարթակ է, որը ձևավորում է, նպաստում է Հայաստանում էլիտայի ձևավորման։ Վերջիվերջո շատ բան երկու պատված է էլիտայից։ Էլիտան նաև քաղաքական ունի, դա վերաբերում է ուղարկողներին, դա վերաբերում է նաև տնտեսվարող սուբյեկտներին, տարբեր հատվածներից ներկայացուցիչներ այս գործի շրջանավարտ է։ Ըստ էության ձևավորվել է արդեն մի ցանց, որտեղ մարդիկ միմյանց ճանաչում են, կարող են գտնվել նույնիսկ քաղաքական առումով հակադիր ճամբարներում, բայց միմյանց հետ պահպանել նորմալ հարաբերություններ։ Մյուս կողմից ինչու շատ կարևոր է այս դպրոցը, տեսեք այն արժեհամակարգը, որը մենք անվանում ենք եվրոպական արժեհամակարգ, իրականում ինչ որ առումով մեր այդ ճանապարհով գնալը ավելի շուտ վերադարձել է մի սեփական արմատներ։ Վերջի վերջո բոլորս հասկանում ենք, որ Քրիստոսի միջոցով ոչ միայն գրոհն է, իսկ ոմանք կարծում են, ոչ այնքան գրոհն է, որ արևմտյան ժողովրդավարությունը Եվրոպան կառուցված է այդ աշխարհի վրա։ Եվ մենք մի ժողովուրդ, որը առաջին պետականորեն ընդունել է Քրիստոսի միջոցով որպես պետական, այդ տեսակից մենք ներդրում անում ենք։ 2005 թվականին, երբ որ ձևավորվեց տասնտասների Երևանյան դպրոցը, և շահառուների մեջ, այսինքն այդ ռոպերի մեջ, բնականաբար նաև զրույցներ է գրում, ինչ դա արժե դիմել, շարժե դիմել, հիմնական մոտիվացիան այդ ինչ եղել, որ գնաք ստարտ։ Հետո շատ արագ երկու տարվա ընթացքում ստարտ որպես մոտիվացիա կորա, որովհետև որ շատ լավ հասկացան, այդ երկիլացի մարդիկ, մտածող մարդիկ, միջավայրը և նպատակը և այդ հաղթանքի կարևորող մարդիկ հասկացան, որ չէ, այստեղ բոլորովին էլ դինամիալու պետք չէ, այստեղ իսկականից մի պարզ հասարակ ազատ հարթակա, որտեղ յուրաքանչյուր քաղաքական գործիչ սիրով է գալիս իր դպավորություններից, գիտելիք չի ասել իր գործը, իր ասելիքն ասելու, ընդդիմություն, իշխանություն, արևելք, արևմուտք, բոլոր կողմից, որովհետև բոլորը տեսնում են հարթակում պարզ քննարկման բոլոր տիպի կանոնները պահպանող միջավայր, որտեղ որի արդյունքում ձևավորվում են շատ հետաքրքիր ցանց և քաղաքացական հասարակության համար և պետական ինստիտուտների համար։ Դե դա իսկապես բացառիկ հնարավորություն է, արդեն 50 տարիքում պետքի մարդ իր ուսանող աշակերտ գա, ապրի իր ուսանողական կյանքով և ինչ-որ նոր բան սովորի ոչ թե գրքից կամ մոնիտորից, այլ դասախոսից, իրական շփումից և անգամ այդ դասախոսի հետ վիճաբանելու հնարավորությունից, հա, դա էլ էստեղ ոչ թե բացառում, այլ ընդհանրապես խրախուսվում է և գրեթե միշտ էլ լինում է։ Ես ուրիշ տեղ չեմ պատկերացնում, որտեղ կարելի է փոխվաճապերին ոչ միայն հարց տալ, այլ նաև փորձել նրա հետ վիճել, անգամ վարչապետի հետ, հա։ Անունը քաղաքական է,
բայց իր բովանդակության մեջ հարստացել այն հանգամանքը, որ հոգևոր ոլորտի ներկայացուցիչներ նույնպես ուսանել են այստեղ։ Հիմա ես այսօր ձեզ ուրախությամբ կարող եմ ասել, որ ԿԴԲ-ի շրջանավարտը երկու արքեպիսկոպոս։ Իհարկե, ոսկը հաջողվելի չի վերաբերվում։ Բայց նա անընդհատ դպրոցի կողմն է լինում։ Քաղաքական դպրոցը այս հարթակը կարելի ասել։ Ինձ համար նախ եւ առաջ խոսքի արտահայտելու գաղափարների բաժնեցության մի հրաշալի հարթակ է։ Ազատություն, բայց պատասխանատվության զգացումով։ Երկրորդ կետը, որ կուզեի շեշտել, շատ հրաշալի համագործակցության հարթակ է, ինչպես պարոն Զաքարյանը նշեց, եթե հոգևոր ասպարեզից մարդ կա, ուրեմն այստեղ ներկայացած է մեր ասպարեզության մեր հանրության բոլոր գրեթե ոլորտները, այդ թվում են քաղաքականը։ Սիրկու տարին քիչ ժամանակ չի, միայն եթե մեր շրջանավարտների այս դպրոցականների կարգականի Վարդգես Պաշտոնյանը կան պատգամավորներ, կան կայացած հասարակական գործիչներ, բիզնեսմեններ, ուրագողներ, այդ տեսակի ձևավորումը կարող է ունենալ։ Սա այն երևացող արդյունք է, բայց սա ավելի կարևոր է, որ մեր հարթակ է, որտեղ հնարավորություն կա անկաշկանդ համապատասխան մշակույթի մշակվել, որպեսզի կարողանան տարբեր հայացքով մարդիկ միմյանց հետ բանալ հնարավոր է։ Ձևավորումը շատ առողջ մարդկային կապեր եւ մարդիկ ունենալու ակադեմիկ, ասենք քաղաքական ճանապարհ, այդ պատվիրացական հանգիստ ասած, որ 12 տարի առաջ սկսել ենք, կարծում եմ, որ Հայաստանում է լինի քաղաքական դասընթացի դպրոց, որովհետև մեզանից առաջ կար արդեն Եվրոպայի խորհրդի անդամ 9 երկրներում, ու մենք որոշեցինք, որ նաև Հայաստանում լինի, որովհետև Հայաստանից կամ գնում էին Մոսկվայի դպրոց, կամ Թբիլիսիի դպրոց սովորելու։ Երբ հնարավորություն կար Հայաստանում նույնպես ունենալ քաղաքական դասընթացների դպրոց, մենք այդ նախաձեռնությամբ հանդես եկանք։ Անցել է 12 տարի եւ ասացին, որ մի քանի գաղափար բյուրեղացել է քաղաքական դասընթացների դպրոցի Երևանյան դպրոցի շրջանակներում։ Գաղափարը, այսինքն մենք հիմա արդեն հասկանում ենք մեր գոյության իմաստը արդյական Հայաստանի տեսլականն է։ Գաղափարներ, աշխատանք, որ պիտի նպատակահուված լինի հենց այդ նպատակակետին, որ այսինքն արդյական Հայաստանը այն լուսավոր կետն է, որի ուղղությամբ մենք շարունակենք աշխատել։ Քանի որ Եվրոպայի խորհուրդը ունի արդեն 21-22 դպրոց և մենք Եվրոպական ասոցիացիայի մաս ենք կազմում, բնականաբար Եվրոպական ասոցիացիայի քաղաքական դասընթացների դպրոցների Եվրոպական ասոցիացիայի որևէ միջոցառում առանց մեզ չի ընթանում և մենք այնտեղ հնարավորություն ենք ունենում մեր տեսակետները ներկայացնել, հայկական օրակարգի և հայկական քաղաքական միջավայրի տեսակետները ներկայացնել, հասարակական միջավայրի տեսակետները ներկայացնել, այնտեղ չկա մի իրադարձություն, որ մենք չմասնակցենք։ Գումարած ռեգիոնալ, այսինքն շրջանակներում, եթե տեղի են ունենում, էլի մենք բավականին ակտիվ մասնակցում ենք։ Ինչպիսին է խնդիրը։ Թբիլիսիի դպրոցը ստեղծվել է մեզանից առաջ, արդյունավետորեն գործում է։ Մոտ 5 տարի առաջ Թբիլիսիի դպրոցը մեզանից շուտ է ստեղծվել 2000 թվականին։ Բաքվի դպրոցի ճակատագիրը այդքան էլ լավ չի դասավորվել, որովհետև իրենք ստեղծվեցին Երևանի դպրոցից 2 տարի հետո և դա տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում ադրբեջանական պատվիրակության անդուր ջանքերի շնորհիվ, թե ինչպես կարող է Հայաստանում լինել քաղաքական դասընթացների դպրոց և չլինել Ադրբեջանում, բայց քանի որ իրենց ուզած սցենարում զարգացումները չգնացին, այժմ Բաքվի դպրոցի տնօրեն Իդգար Մամադովը բանտում է, ինչի պատճառով Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Թյոր Յագլանդը անցած տարի պարզապես Ադրբեջանից որևէ պատվիրակի չհրավիրեց, 2016 թվականի աշնանը Ստրասբուրգում տեղի ունեցած Դեմոկրատիայի համաշխարհային ֆորումին։